Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալենք Ազգային ժողովի Բարգավաճ Հայաստան խմբակցության պատգամավոր Գևոր Պետրոսյանին։ Բարև ձեզ, պարոն Պետրոսյան, շնորհակալ ենք հրավերն ընդունելու համար։ Բարև ձեզ։ Պարոն Պետրոսյան, այսօր մեկնարկել է աշնանային նստաշրջանը, և կարծես թե թեժեր մեկնարկը տրվեց։ Ազգային ժողովի լիագումարնից չընդգրկվեց Բարգավաճ Հայաստան խմբակցության երկու նախագծեր, որոնցից մեկով նախատեսվում էր քրեական պատասխանատվություն սահմանել այն գործատուների համար, ովքեր անձնական նկատառումներից ելնելով կարող էին ազատել աշխատակիցներին, մյուսով 16 տարին չլրացածների հետ կապված ոչ ավանդական սեռական կողմնորոշում ունեցողների շրջանում քարոզ իրականացնելու հետ կապված, հա։ Նախ առադառնանք, թե ինչն էր պատճառը, ինչով հիմնավորեցին իշխանական պատգամավորները այդ երկու օրենքների, այդ կարևոր օրենքների նախագծերի լիագումարնից չընդգրկելու փաստը, և արդյոք սրանից չի բխում, որ իշխանական պատգամավորների համար փաստորեն ստացվում է, որ համասեռամոլների շատ ավելի գերակա է, քան թե մնացած քաղաքացիների։ Շնորհակալություն։ Քանի որ խնդրի մասին շատ եմ խոսել, այդ համասեռամոլների արդեն ինձ համար տահաճ են նոր անդրադարձ կատարելը, շատ հակիրճ։ Այո, մենք առաջարկել էինք քրեական պատասխանատվություն սահմանել 16 տարին չլրացած անձանց շրջանում համասեռամոլության քարոզի համար։ Գիտականորեն ապացուցված է, որ փաստորեն համասեռամոլների այդպիսի կողմնորոշման հանգելու, այդպիսի կողմնորոշմամբ ապրելու պատճառը հետևանքային կապի ուսումնասիրությունը ցույց է տվել, որ դրանց միայն 25%-ն է գենետիկ կապի արդյունք, գենետիկայի արդյունք։ Այսինքն 75%-ը դա ձեռբերովի է, իսկ ձեռբերովին սկսվում է քարոզից, հա։ Հիմա մենք առաջարկել էինք հաշվի առնելով սեռական անձեռնմխելիության տարիքը, այսինքն 16 տարին անձի, թե տղաների, թե աղջիկների համար, ըստ քրեական օրենսգրքի, 16 տարին չլրացած անձան շրջանում, ովքեր որ հանդես են գալիս այդ ոչ ավանդական սեռական կողմնորոշում քարոզելով, նրանց համար սահմանվի պատասխանատվություն։ Եվ կառավարությունը հիմնականում երկու պատճառաբանությամբ է մերժել նախագիծը, առաջին իբր թե պարզ չէ, թե ինչ է նշանակում ոչ ավանդական սեռական կողմնորոշում, ես ուղղակի չեմ հավատում դրա, որովհետև բոլորի համար էլ պարզ է, թե դա ինչ նկատի ունենք մենք։ Իսկ եթե մարդը հասել է կառավարության անդամ է դարձել և մինչև հիմա չի պատկերացնում ինչ է նշանակում ոչ ավանդական սեռական կողմնորոշում կամ ոչ ավանդական սեռական հարաբերություններ, կամ դարել է պատգամավոր և չի հասկանում այդ, ուրեմն նա պետք է վերանայի ինք իր կարգավիճակը։ Ուղղակի անհարմար է այդ մակարդակի սուտ հորինել։ Երկրորդ իբր թե այդ հանցակազմը այլևս արդեն իսկ ներառված է քրեական օրենսգրքի այլ հանցակազմերում, մասնավորապես անառակաբարո գործողություններ կամ պորնոգրաֆիական նյութեր տարածել, բացարձակ իրար հետ կապ չունեն։ Նախ, եթե մենք խոսում ենք իրավական որոշակյունից, այդ նույն 142-րդ հոդվածը քրեական օրենսգրքի, որը պատասխանատվություն է նախատեսում անառակաբարո գործողությունների համար, այնտեղ մեկնաբանված չի դա ինչա, ավելի անորոշ է այդ հոդվածը։ Երկրորդ, ես մեր հանձնաժողովում հարցի քննարկումից, որ արդեն անցել է մոտ 5-6 օր, ես մոտ 3-4 տասնյակ, 5 տասնյակ գործող դատավորների, դատախազների հետ պարզապես բանավոր քննարկել եմ, զրուցել եմ։ Ըստ իրենց որևէ անգամ այդ հոդվածով քրեական գործ հարուցելուց բացարձակապես առկա չեն եղել այս արարքի հատկանիշները։ Այսինքն անառակաբարո գործողություններով, եթե անգամ գործ է հարուցվել, դրանք ունեն իրենց ավանդական, այսպես ասած, դասական դրսևորումները այդ արարքի, այդ հանցակազմի, որոնց հետ որևէ աղերս չի ունեցել այս համասեռամոլության քարոզը։ Երկրորդ աբսուրդը, որ իրենք ասում են, սա վտանգավոր նախագիծ է։ Եղբայր, եթե սա վտանգավոր նախագիծ է, և այս նախագծի բովանդակությունը արդեն իսկ ներդրված է քրեական օրենսգրքում տարիների վեր, բայց եթե այսինքն նշանակում է այդ հոդվածները են վտանգավոր, բան չի՞ չէք այդ հոդվածները ուժը կորցրած ճանաչում։ Լավ, ամոթը ուր է հասել, ամոթի բացակայությունը, որ կարելի է ընդամենը տեսնել այսինչան, այսինչի հեղինակած նախագիծն է և ասել որևէ ձևով մերժում եք, ցանկացած գնով եք մերժում։ Ինչ վերաբերում է իրենց նախագծերին, գիտեք, այսինչ հոդվածի այսինչ մասում և կամ բառերը փոխարինել ստորակետով, չգիտեմ, և շաղկապը փոխարինել կամ շաղկապով, այսինքն այս նախագիծը, որը դամոկլյան սրի նման, սրա թիրախը կախված է մեր ժողովրդի գլխին, այդ վտանգը համասեռամոլության տարածման, այդ ոչ ավանդական սեռական կողմնորոշման, այնքան անկարևոր խնդիր էր, որ ազգային ժողովի մեծամասնությունը չցանկացավ անգամ խնդիրը քննարկել, թող քննարկեին,
ինձ և իմ գործընկերներին ապացուցեին, որ նախագիծը աբսուրդ է, մերժեին, դեմքը վերկեին, բայց անգամ լիագումար նիստում քննարկելուն են դեմ, ես ուր ենք գնում, ուր ենք տանում ես ժողովրդին, բայց ի՞նչն է կարևոր, իրանց նախագծերը և բառը փոխել կամով, այսինչ նախադասությունից հետո լրացնել այսինչ բառերը, գլոբալ խնդիր ենք վերցրել։ Հաջորդ նախագիծը աշխատողին աշխատանքից ազատվելու վերաբերյալ դիմում տալուն հարկադրելու համար քրեական պատասխանատվություն, այո պետք է, այսօր պետք է օրինազանց գործատուները զսպաշապիկ ունենան, ոչ թե ում երբ ուզենան, ես ընդամենը մի օրինակ բերեցի, հարգելի Իրոնա, որ դա ասենք քաղաքական գործընթացների ընթացքում կարող է լինել, երբ որ այսինչ աշխատող ասենք իր հիմնարկի ղեկավարի հորեղբոր տաղ ու օգտին այսքան ձեն չի բերել, ուրեմն նա պետք է տեղ չաշխատի, եւ որպեսզի անվտանգ լինի նրան աշխատանքից ազատելը, ոչ թե ազատում են աշխատանքային օրենսգրքի 113 հոդվածի ինչ-որ հիմքով, որովհետև գիտեն, որ կգնա կբողոքարկի եւ վերականգնվի, ստիպում են մարդուն դիմում տալ ազատվել իր դիմումի համաձայն, որպես երկակայում չկարողանա նա դատարանում ապացուցել իր տեսակետի հիմնավորվածությունը, սա ում համար է գաղտնի։ Գիտեք ինչ մի նոր ոչ են որդեգրել այս իշխանությունները, մեր շատ նախագծեր ոչ միայն իմ հեղինակած, այլև մեր խմբակցության այլ պատգամավորներով, կառավարությունը բացասական եզրակացություն է տալիս, հետո իրանք վերցնում երկու բառ փոխում են իմաստը չփոխելով, տանում են իրանցով, կառավարությունը դրական եզրակացություն է տալիս։ Օրինակ, նախորդ նստաշրջանի ընթացքում ես էլի նորից մեր որոշ գործընկերներին ներկայացրել ենք նախագիծ, որպեսզի համատեղությամբ աշխատողներին մեխանիկորեն չդարձնեն ժամկետային աշխատող։ Իրանք մերժեցին, ասելով, որ գործատուների վրա բեռ ենք դնում, չգիտեմ ինչ ենք անում, այսօր արդեն նախագծ օրակարգում ընդգրկված է, իբրև իրենց նախագիծ, գրեթել ամբողջությամբ նույն տեքստը, որով արգելվում է համատեղությամբ աշխատողներին մեխանիկորեն դարձնել ժամկետային աշխատող։ Լավ, ես ինչ ա նշանակում, այսինքն օրենսդիր գործունեության, ազգային ժողով կառավարություն համագործակցության հարցերում նախկին իշխանության բոլոր ավանդույթները անվրեպ, անշեղ գործում են, շարունակում են գործել։ Լավ, ասենք էս էր հեղափոխությունը, սրա համար են արվում հեղափոխություն, որ բոլոր վատ երևույթները անվրեպ շարունակեն գործել։ Պարոն Պետրոսյան, այսօր խորհրդարանական ընդդիմությունը առաջարկում էր բնական աղետների հետևանքով պտղատու ծառերի, այգիների, հողատարածքների առնվազն 50% վնասի դեպքում նրանց տվյալ տարվա ընթացքում ազատել հողի հարկից։ Այո, շատ ճիշտ է դա, այնտեղ մարդ կա, որի համար ընդամենը վերջին 1.5 տարվա մեջ է 10,000 դրամը դարձել ոչ մի բան, միջդեռ նախկինում 10,000 դրամ իրանց համար ոմանց համար, ոմանց համար մեծ բան է, հիմա առանց անհարմար զգալու ասում են 10,000 դրամը ինչ է, որ գյուղացու համար բեռ լինի, այսօր 1,000 դրամն էլ է գյուղացու համար բեռ, այսօր 10,000 դրամով գյուղացին կարող է այնքան ալյուր գնել, որ իր մեկ ամսվա հացի խնդիրը լուծել հաց թխելով, այս ուր ենք հասել, այդ ովքեր են այդ բանը ասողները, նորից եմ ասում, դե մարդ կար ժամանակին կարող է 10,000 դրամի հետ նկարվեր, այսօր շուրը գալիս ասում է 10,000 դրամը ինչ փող է գյուղացու համար, 10,000 դրամն էլ է փող, ամոթ է ուղղակի, գիտեք ինչ, արդեն մարդ ձանձրանում է այս մթնոլորտից։ Պարոն Պետրոսյան, երբ տեսնում ես, որ իսկապես ժողովրդի շահերից բխող նախագծերը անգամ չեն ուզում քննարկում անցկացնել, էլ այդտեղ ասելիք չկա, բայց ի հեճուկս ոմանց, մենք ոչ ընկրկելու ենք, ոչ էլ ընկճվելու ենք, Բարգավաճ Հայաստան խմբակցությունը հաստատակամ է ժողովրդի դատին հանձնած իր ծրագիրը հետևողականորեն կատարելու հարցում, ինչքան մերժենք ավելի շատ, մերժվենք ավելի շատ նախագծեր ենք ներկայացնելու, թող բարի լինեն իրանք էլ նախագծեր ներկայացնեն, իրանք պիտակավորում են ընդդիմադիր խմբակցությունների ներկայացրած նախագծերը, պիտակավորում են բարի տարածքի իմաստով, իրենք չանելով ոչինչ կամ շատ քիչ բան, եղբայր հենա բեր արի, լայդվոր նոր խոսում, ընդեղ մարդ կա ասում է, բանը, աշխատողին դիմում տալուն հարկադրելու պատասխանատվությունը եկեք հանենք այս նախագիծը, բանը, քրեական օրենսգրքում ավելացնենք օրենք, հոդված, քվեարկության վրա ազդելու համար քրեական պատասխան, այդ մարդը չի կարդացել քրեական օրենսգիրքը, որ հիմա դրա համար արդեն իսկ բազում տարիներ սահմանված է կամքի ազատ ընտրությամբ քվեարկելու, դեմ գնալու, դրան հարկադրելու համար քրեական, այսինքն մարդիկ օրենքները չեն կարդում, հելում են տեղից պարզապես ընդգծվելու, նկատվելու, ծառայություն իրականացնելու, իբրև թե իրանք ծառայություն են մատուցում իրենց ընդհանուր գործին, հելում են խոսում են ամոթա, մենք գնացեք օրենքները կարդացեք, նոր եկեք բանավեճի կամ վեճի։
Պարոն Պետրոսյան, իշխանական ձեր գործընկերներից Բաբ Կենթունյանը հարկային օրենսգրքում փոփոխությունների հետ կապված քննարկման ժամանակ նշել է, որ ՊՀԿ-ի առաջարկած նախագիծը չար նախագիծ է։ Սա ո՞նց կբնութագրեք, ինչ ասել է չար նախագիծը։ Ուրեմն գիտեք ինչ, ինձ մինչև հիմա ասենք չար մի քանի բանը հայտնի, օրինակ շատ տարածված է չար երազ, կամ սատանային են ասում չար։ Նախագծի չարը որն է, ինչի՞ իրաց նախագծերը հեզաճկուն, պաթոսախեղդ, ասենք ինչ տերմին ասեմ, զգացմունքային, լիրիկական, գեղատեսիլ, հիմա ես էլ սկսեմ պիտակավորը լինում, ինչ է նշանակում չար նախագիծ, չարը երազն է լինում, այ հիմա մենք չար երազի մեջ ենք ապրում, մի տարեկես առաջ մենք չենք պատկերացնում, թե ինչ չար երազի մեջ ենք հայտնվելու, երբ որ օրենսդիր գործունեությունը փաստորեն լրիվ գնդակահարվում է, ոչ մի արժեքավոր գաղափար, եթե միայն ընդդիմության կողմից է փաստորեն գրեթե չի կարևորվում, Եվ երբ որ խոսեցնում ես, ասում ես, մենք մեծամասնություն ենք, տոտաղա ջան, ընկեր ջան, եղբայր ջան, դու այսօր մեծամասնություն ես, վաղը փոքրամասնություն ես լինելու, այսօր մեծամասնություն ես, ձենը տակտեղից է գալի, դու վաղը պատասխան պետք է տաս ժողովրդի առաջ, որպես մեծամասնություն քո օրենսդիր և քո գործադիր գործունեության համար, իսկ այն որ այսօր որևէ մեկը չի կարող պատասխանատվությունից խուսափել պատմության ու ժողովրդի առաջ, դա Պետրոսյան Գևորգը չպետք է ասի, դա հավերժ ճշմարտություն է։ Միայն մի տարբերակ կա պատասխանատվությունից խուսափել, դա մինչև քո պատասխանատվության գալը երկային կյանքի հետ վերջնաշխարհ կատարելն է։ Ես բոլորին երկար կյանք եմ մաղթում, որ համել տեսնեն, թե ինչ է նշանակում ասել մի բան իշխանություն ունենալուց առաջ, հետո գալ իշխանության բոլորովին մոռանալ ինչ ես ասել։ Եվ ես մտավախություն ունեմ, որ այս տեմպերով, եթե իշխանությունը շարունակի, ինքը արժանանալու է նախորդ իշխանության բախտին, որ ժողովուրդը հաջորդ կամ հերթական կամ գուցե եւ արտահերթ ընտրություններում ուրիշին ձայն է տալու հենց միայն նրա համար, որ իրենց ձայն չտա, ինչպես որ եղավ նախորդ իշխանությունների հետ։ Պարոն Պետրոսյան, այսօր վարչապետը ուղիղ եթերի ընթացքում արդարացավ ամուր սարի շահագործման խնդրին, մասնավորապես ասելով, որ իրավական որևէ հիմք չկա շահագործումը դադարեցնելու, նաև հորդորով, խնդրանքով հանդես եկավ, նշելով, որ ջերմուկցիները, այսպես ասած, հետ կանգնեն իրենց պայքարից և թույլ տան փաստորեն ամուր սարի շահագործմանը։ Սակայն իրավունքի հետ զրույցում նախաձեռնող խմբի անդամները քիչ առաջ ասացին, որ նրանք շարունակելու են պայքարը ակցիաների տեսքով, այլ պայքարի ձևերով, և սպասվում են նոր բողոքի ակցիաներ, նոր պայքար, հա։ Այս առումով հետաքրքիր է, որպես օրենսդիր ձեր տեսակետը, արդյոք այս տեմպերով իշխանությունը չի մխսում իրեն վստահություն տված այն քվեները, որոնք որ նախկինում ստացել են։ Այսպիսի բաները, երբ որ օրենսդիր գործունեությունը ուղղակի ստորադասվում է գործադիրի կամքին, ես ուզում հիշել, այս վերջին գումարման ազգային ժողովում երբ է եղել, երբ որ կառավարությունից բացասական եզրակացությամբ նախագիծ գա ազգային ժողով, եւ ազգային ժողովում գոնե դրվի քննարկման, ուղղակի չկա, այսինքն ի՞նչ է, էլի նորից ազգային ժողովը կառավարության կցորդն է, անհարմար է, մենք այդ երկար ժամանակ իրենք էլ էին այս վիճակը քննադատում, հիմա իրանք դառան կառավարիչներ, մոռացան ինչ էին ասում, իսկ մսխի, չի մսխի, դա արդեն գիտեք իրենց խնդիրն է։ Ես պարզապես հեչ չէի ուզենա, որ մեր ժողովուրդը երկրորդ անգամ և վերջնականապես մեծ հիասթափություն ապրեր, բայց իհարկե կմսխի, վստահությունը դա անսպառ ռեսուրս չի, վստահություն ստեղծելը կարող է տարիների խնդիր լինել, իսկ կորցնելը մեկ օրվա, մեկ ժամվա, իսկ ես արդեն առիթ ունեցել եմ ասել, այո, այս հարցը պետք է նույնպես ժողովրդի կողմից լուծվի, ոչ թե այն շարքային հարցերը դուր բացել, փակել, դարպասներ, չգիտեմ ինչեր, ասեն էսի ժողովրդիննա, բայց այսպիսի կարևոր հարց, ինչպիսին ամուր սարի հարցն է, որը առաջվում է մի ամբողջ տարածաշրջանի մարդկային կյանքերի առողջության հետ, մեր սերունդների առողջության հետ, ես ասել դե արդեն ժողովուրդը մեզ իշխանությունը տվել, մենք ենք որոշողը, ոչ, ես արդեն ասել եմ, պետք էր հանրաքվե անցկացնել այս կարևոր հարցով, եւ հետո ի՞նչ է նշանակում կառավարությունը լծակ, այդ նոր հասկացան, որ կառավարությունը լծակ չունի, այդ մասին, եթե իսկապես կառավարության լծակների բացակայության մասին է խոսքը, պատճառը, եթե իրականում դա է, այդ առաջին օրը պետք է իրանք ասեին, թե քանի ամիս պետք է անցնի, որ կառավարությունում ընդ ինչ-որ մարդիկ կարթային օրենքները նոր վարչապետին զեկուցեին, որ կառավարությունը լծակ չունի, կառավարությունը լծակ ունի, պետական կամք է պետք, ես նորից եմ ասում, եթե իսկապես այդ այդպես էր, ավելի լավ էր շուտ ասեին, շուտ հասկացնեին մարդկանց, համենայն դեպս ես այնտեղնա, որ մենք ոչ կարող ենք
փորձ անել զսպել ժողովրդի ընդվզումը, ոչ է, դա իրենց իրավունքն է, չես կարող գնալ, անգամ մեծ հեղինակություն ունենալով գնալ ասել հարգելի քաղաքացի, իմ խաթր մի մտածի, հա, քո երեխայի ապագայի մասին, քո երեխայի կամ քո առողջության մասին, նա միայն ծիծաղ կարող է շարժել։ Եվ այսօր մեր կուսակցության առաջնորդ պարոն Ծառուկյանը հստակ ասել է, որտեղ ժողովուրդը ընդեղ մենք, որտեղ ժողովրդի մեծամասնությունը ինչ որ խնդիր ունի, ինչ որ հարց է բարձրացնում, մենք իրենց կողքին ենք, անկախ նրանից դա ում համար հաճելի կլինի, ում համար անհաճելի։ Պարոն Պետրոսյան, առադառնանք ևս երկու իրավական խնդրի, նոր սերունդ մարդասիրական ՀԿ-ն ձեզ դատեր տվել, հետաքրքիր է սկսվել են դատական նիստերը թե ոչ, և առհասարակ ձեր մեկնաբանությունը, սրանով չեն փորձում ճնշել ազատ խոսքը։ Ազատ խոսքի նկատմամբ աննախադեպ ճնշումը արդեն մի քանի ամիսների պատմություն ունի, սկսած սոցիալական ցանցերի հարթակներից, ընդհանուր մինչև այն, երբ որ դու հելնում ես ազգային ժողովում մասնագիտական կարծիք ես հայտնում, այնտեղ ինչ-որ մարդիկ կա, որոնք պետք է իրենց գոյությունը ապացուցեն, չէ՞ որ պետք են իրանք ընդ անհարկի կարող են հակադրվել, գործնական բնույթի մասնագիտական զրույցը անմիջապես փորձեն տեղափոխեն անձնական հարաբերությունների հարթություն, որպեսզի քեզ հունից հանեն, որ դու ասենք 1-2 թևավոր արտահայտություն անես, և ասենք պատճառաբանեն, ասենք Գևորգ Պետրոսյանը կամ այսինչանը խախտեց ազգային ժողովի գործունեության անդորը, բնականոն ընթացքը, եւ այս ասարա վրա շեշտը դրվում։ Մասնագիտական հակաճառություն գրեթե ամբողջությամբ չկա, համենայն դեպս ես ինչ որ վերջերս քննարկվել, ես դրա արդյունքն եմ հրապարակում հիմա։ Մասնագիտական հակաճառություն չկա, կա անպայման փորձեն ինտրիգ ստեղծել, այ այսինչանին վիրավորեցինք, այնիչան եղբայր, մի զայրացրեք մարդկանց, հասկացրեք ժողովրդին մատչելի լեզու, բացատրեք ինչու եք դեմ համասարամոլության քարոզին, թող մեկը ելնի, քաջություն ունենա, ասի ես դեմ էի, որովհետև այսպես, ինչու եք դեմ, երբ որ մարդուն կանչում ստորացնում են, ասում են հենա բախտը փորձի դիմում չտա, թե իրանք այս երկրից չեն, լուսնից են իջել, չեն իմանում, որ Հայաստանում թե պետական սեկտորում, թե մասնավոր սեկտորում շատ տարածված է, որ մարդկանց կանչում ստիպողաբար դիմում են կորզում աշխատանքից ազատվելու, որովհետև կրկնում եմ, երբ որ առերևույթ երևում է թղթի վրա գրված, խնդրում եմ ինձ ազատել, հետո դու չես կարող ապացուցել դատարանում, որ դա եղել է սպառնալիքի, խաբերության, քո հոգեճնշված վիճակը օգտագործելու գնով, չես կարողանում ապացուցել, այդ ում համար է նորություն։ Այ իրոք մենք հիմա չար երազի մեջ ենք, բայց բարգավաճ Հայաստանը երբեք չար նախագիծ չի ներկայացրել, որովհետև բարգավաճ Հայաստանը և մեր խմբակցության բոլոր պատգամավորները, ի տարբերություն որոշ պատգամավորների, որոնք բանա տաքսիներին սպասում են, ժողովրդի հետ բան չունեն խոսալու, լրագրողներից փախնում են, որովհետև ասենք պատվիրել են, չգիտեմ, որտեղ ինչ-որ սնունդ եւ այլ, բարգավաճ Հայաստանը ժողովրդի հետ առերեսվելու խնդիր չունի, մեր բոլոր պատգամավորները ամեն մեկը իր շրջանում, իր ընտրազանգվածի հետ ամենօրյա շփման մեջ է, եւ մենք կամաց ենք, որ ժողովրդի հետ հանդիպենք, ինչ պատճառաբանենք ազգային ժողովի մեր անգործունը, ո՞նց կարող է ժողովրդի շահերից չփախի, երբ որ դու ասում ես, եթե իսկապես 50%-ից ավել բերքը վնասվել է, եկեք մարդուն այդ տարի, ոչ թե ընդհանրապես, այդ տարի ազատենք հարկերից, բա մարդը եթե եկամուտ չի ստացել, շահույթ չունի, ո՞նց հարկ վճարի, ինչ անի, տուն տեղը ծախի, զորով մարդկանց ստիպում են ընկնել բանկերի դռները, դատարանների դռները, դառնան տնանք, տնից զրկվեն, ապրուստից զրկվեն, ինչա պետությունը գլուխ գով ասի, ես իմ հարկաբյուջետային քաղաքականությունը գերազանց եմ իրականացնում, ծրագրերս գերակատարել եմ, պարտականություններս, ինչ ասեմ, ամեն ինչի դատավորը ժամանակն ու տարածությունն են։ Ինչ վերաբերում է դատի տարուն, այդպես էլ ես առեսօր, այսօր 2019 թվականի սեպտեմբերի 9-ն է, ես մինչ այժմ որևէ հայցադիմում չեմ ստացել որևէ կազմակերպության, որևէ անհատի կողմից, ընդամենը ես լսել եմ, որ ինձ դատի են տվել, թե որ դատարանում են դատի տվել, հայցադիմումը ինչ, մեկ էլ լսել են, որ ասել են, որ այդ համասեռամոլների գործնական գործարար համբավը վնասելու համար, մի հետ հետաքրքիր դեր։ Բայց հաստացի չեք լսել, ոչ։ Ես ինձ հայցադիմում չի եկել։ Չէ, գործող դատավարական օրենսդրության համաձայն ես պետք է ստանամ հայցադիմումը։ Դրանից երբ շաբաթյա ժամկետում ես պատասխան ներկայացնեմ որպես իմ պաշտպանության միջոց, և հետո պատրաստվում արդեն դատական նիստին, նախնական դատական քննություն, հետո հիմնական, ինձ հայցադիմում չեք, ես չգիտեմ ինձ ինչի մեջ են մեղադրում, ես չգիտեմ ինձ ինչի համար են ուզում տանել դատարան, կանչել դատարան, բայց ես ասել եմ և երրորդ անգամ եմ կրկնում, այդ բախտախնդիր հայցվորներին մեծ հիասթափություն է սպասվում դատարանում, մնացածը հաջորդիվ։
Պարոն Պետրոսյան, եւ վերջում, որպես իրավաբան, ձեր տեսակետը սահմանադրական դատարանի որոշման հետ կապված երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի գործով, վերջինիս փաստաբանները, ինչպես նաեւ մի շարք այլ փաստաբաններ, իրավապաշտպաններ փաստում են, որ սահմանադրական դատարանի որոշումը ոչ այլ ինչ է, քան Ռոբերտ Քոչարյանին ազատ արձակելու մասին է խոսքը, սակայն քիչ առաջ գլխավոր դատախազությունը հանդես եկավ հայտարարությամբ, նշելով, որ ՍԴ-ի որոշումը առհասարակ չի առնչվում ազատ արձակվելու հետ, հա, ձեր տեսակետը որպես իրավաբան, թեև կարծում ենք, որ գուցե եւ չեք ծանոթացել ամբողջական տեքստին, բայց այնուամենայնիվ ինչ ասել է 35-րդ որոշումը հակասահմանադրական որոշելու հետ կապ, ճանաչելու հետ կապված որոշումը, դա ի՞նչ է։ Տեսեք, ես ասել եմ, հիմա էլ կրկնում եմ, հարգելի Իլոնա, դուք շատ լավ գիտեք, որ ես երբեք չեմ խուսափի ճշմարտություն ասելիս, որովհետև չկա դրա անհրաժեշտությունը, ինչի՞ համար խուսափի, ես դեթե հասել եմ ազգային ժողովի, վախենամ ճշմարտություն ասեմ, ուրեմն իմ տեղ ազգային ժողովում չէ, բայց իսկապես որոշմանը տեղյակ չեմ, այնտեղ իրավական դիրքորոշումների ուսումնասիրելու անհրաժեշտության խնդիր կա, ուսումնասիրեմ, անպայման կարծիք հայտնելու եմ, բայց մի բան չեմ կարող չասել։ Ես այն օրն էլ ասացի մեկ այլ առիթով, այդ որ ասում են սահմանադրական դատարանի որոշումը պարտադիր չի, եւ այն ով է պիտի բան ասել։ Սահմանադրական դատարանի մասին Հայաստանի Հանրապետության սահմանադրական օրենքի համաձայն սահմանադրական դատարանի որոշումները, ընդ որում ոչ միայն որոշման եզրափակիչ մասը, այլև իրավական դիրքորոշումները պարտադիր են այլ դատարանների համար, այլ պետական մարմինների համար, պաշտոնատար անձանց եւ քաղաքացիների համար, դա ի՞նչ տեսակ է դրվում շրջանառության մեջ։ Ես որքանով որ հասցրել եմ հասկանալ, սահմանադրական դատարանի այդ որոշումը իհարկե ամեն ինչ չի որոշում, բայց շատ բան է որոշում, մնացած արդեն կոնկրետ գործով ներգրաված մասնագետները թող մեկնաբանեն։ Շնորհակալ ենք շատ հետաքրքիր եւ բովանդակալի ծրույցի համար, իսկ մենք հիշեցնենք, մեր տաղավարում էր ազգային ժողովի Բարգավաճ Հայաստան խմբակցության պատգամավոր Գևորգ Պետրոսյանը։